Babken ülke? Zerke velev. Zerke velev. Vodka vodki. Zerke tınki. Zerke nerke. Hayat kaç. Zerke velev. Vodka nerke. Vodka vodki. Zerke tınki. Zerke nerke. Hayat kızak. Zerke velev. Tata tınki. Zerke tınki. Zerke zerki. Hayat kaç. Zerke gülkin, zerke zerkin. Vodka tınkin. Hayat kekak. Zerke porin, zerke zerkin. Vodka nerke. Aç vodka. Zah. Zah vodka, aç. Hayat knugih. Gülük nusin, zerke vizin. Zerke gülkin. Vodka vodki. Hayat kvinesun astichan angian tak zakh. Thank you.
Սարվախան!
Ձեր անձնականացեցություն ինչպես առաջարկված է 1-ին, 1 սեպտեմբերի 21-ի 1-ին, 9 սեպտեմբերի 27-ի եւ 2008 մարտի 1-ի վերջին հասարակական աշխատանքներում որպես ժամանակից դուրս առանց ընթերցակման, որը իր աստվածայնապատիայի, աստվածայնաթամբյայի, աստվածայնաֆազայի 65-ից սիրում է մեր ժերմորեն որոշված հարություններով անհետ պատճառներով։ Ժամանակը ցույց կտա։ Եվ տանջվում է աստվածային մարդու պես ընկած են տանջանքի մեջ, ընկած են կրակի մեջ, այն կրակի և բոցերի մեջ, որ եթե դա շարունակվի, և ով կարող է կասկածել դրան, որ այն կվարի երկնակամարը, այսինքն կպայթի դժողքը և կվերածվի դրախտի, այնքան կապույտ։ Հանգիստ։ Հանդարտ։ Այնքան հանգիստ ստանդարտության, որը նույնիսկ չնայած իր ընդհատվածությանը ավելի լավ է, քան ոչինչը, բայց ոչ այնքան արագ եւ ավելին քննելով այն, որ արդյունքի անավարտ մնացած աշխատանքների մարդ։ Մարդ։ Մարդաբանության ակադեմիայի հաստատվածի առանց կասկածի, առանց մյուս կասկածի, քանի որ արդյունքի անավարտ մնացած աշխատանքների 1-9-9 հոկտեմբերի 27-ի եւ 2008 մարտի 1-ին հաստատվեց ինչպես որև, բայց ոչ այնքան արագ հասարակական աշխատանքների անավարտ մնացած հաստատվածը, ինչը շատերը հերքում են, որ 10 մարդ։ Որ 10 մարդ, որ մարդ, որ կարճ ասած մարդ, որ մի խոսքով մարդ, չնայած հաջողությունների սնծման և մաքրության գործում տանջվում է և գործունում միասին միաժամանական հետ պատճառներով, չնայած ֆիզիկական կուլտուրայի մեծ քալերին և այնպիսի սպորտի զարգացման ձևերին, ինչպիսին ծառը մարդը բոքսը, մի խոսքով միասին։ Եվ չնայած ժամանակը ցույց կտա։ Այսինքն միասին միաժամանակ, բայց 1-2-3-4 քառորյա ժամանակը սպանել, ոչնչացնել։ Ես վեր սկսեցի, մի խոսքով մահվան կորուստը մի շնչին ընկնող զինվորի մազից սկսած կազմում է 1-4 մի շնչին ընկնող մոտավորապես ավելի կամ պակաս մինչև մոտակա 18-ական կոտորակը, մի խոսքով անհետ պատճառներով կարևոր չէ, ինչ պատճառներով փաստերն այն է, որ քննելով թե որն է ավելի կարևոր, որ պարզվում է, որ դեռևս ավելի կարևոր է 1-9-9-9 հոկտեմբերի 27-ի և 2008 մարտի 1-ին Լույսի ներքո, որ բակերում, փողոցներում հոսող կրակը նույնն է, և հետո խցերը, այսինքն բատերը, և հետո երկիրը մեծ թալանին և մեծ խավարին, և հետո երկիրը բնակավարը, բանակը մեծ սառնամանիքին, ավաղ նրանց տեսակից ընդից 6-ը մի քանի թվականին օդի երկիրը լիճի, երկիրը բնակավարը քարերի մեծ խորխորատներում և մեծ սառնամանիքին, օդում, հողի վրա և լճում։ Ես վեր սկսեցի… Չնայած փաստերն առկա են, բայց ժամանակը ցույց կտա։ Thank you.